խնդիր կլինի 3 երեկոյան Սենեգալի մայրաքաղաք Դաքարում հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը, մեկնաբանելով Սիրիայի հյուսիսում գտնվող Աֆրին գավառում մարտական գործողությունների սաստկացման մասին հուրերը։ Դրանց ընթացքում թուրքական բանակը վերջին օրերին ծանր կորուստներ է կրել։ Միայն մարտի 1-ին քրդական ջոկատների կողմից իրականացված գործողությունների հետևանքով Աֆրինում 8 թուրք զինծառայող է զոհվել։ Չեխիայի արտարադատության նախարարը հայտարարել է, որ 2016-ի հոկտեմբերից չեխական բանտում գտնվող ռուսաստանցի հաքեր Եվգենի Նիկոլինը կարտահանձնի այն պետություն, որի դեմ առավել լուրջ հանցագործություններ է կատարել։ Նիկոլինի արտահանձնումը պահանջում են թե Ռուսաստանը եւ թե Միացյալ Նահանգները։ Վաշինգտոնը պնդում է, որ Նիկոլինը 2012-13 թվականներին հաքերային հարձակումներ է իրականացրել LinkedIn եւ Forbes սոցիալական ցանցերին, ինչպես նաեւ Dropbox կայքի դեմ։ Ռուսաստանը Նիկոլինին մեղադրում է 2009-ին կատարված էլեկտրոնային գողության մեջ, որի ծավալը մոտ $2000 է։ Այսքան նորվալ լուրերի մասին շարունակում ենք թողարկումը։ 2 օր առաջ Հայաստանը նշում էր վերջին տասնամյակների թերևս ամենաողբերգական իրադարձություններից մեկի 2008-ի մարտի 1-ին կատարված սպանությունների տասնամյակը։ Մարտի 1-յան իրադարձություններից 10 տարի անց ազգային ժողովում լսումներ էին կազմակերպվել, դրանց ընթացքում այն նույն հանրապետական կուսակցության ներկայացուցիչները, որոնք 2008-ին կողմ էին քվեարկում արտակարգ դրության հաստատմանն ու իրենց գործընկերներին մանդատից զրկելուն, ցավ էին հայտնում մարտի 1-ի իրադարձությունների առթիվ եւ կատարված ողբերգություն որակում։ Չնայած իշխող քաղաքական ուժի տոնայնության նման փոփոխությանը միևնույն է մարտի 1-ին կատարված 10 սպանություններից եւ ոչ մեկը մինչ օրս բացահայտված չէ։ Արդյոք մի օր կբացահայտվի մարտի 1-ի գործը։ Այս թեման են քննարկում Աննա Իսրայելյանի տեսակետների հաշվերում ծրագրի վրա։ 2008-ի հետընտրական արյունալի իրադարձություններից մինչ այժմ 10 զոհերի մահվան հանգամանքները պարզված չեն։ Նախկին գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանը պնդում է, թե մարտի 1-ի գործը չի վերաբացվի, քանի դեռ նոր հանգամանքներ Երևան չեն եկել։ Նաև վստահեցնում է, թե մարտի 1-ի գործը կոծկելու քաղաքական պատվեր չկա։ Կատարվածից 10 տարի անց, սակայն նոր մանրամասներ են հայտնի դառնում։ Ազատության ուղիղ եթերում տեսակետների խաչմերուկում դրանց մասին զրուցելու ենք մարտի 1-2-ի իրադարձությունների պատճառների վերհանմանը եւ բացահայտման ուղղված փաստերի հավաքումն իրականացնող փորձագետների նախկին փաստավակ խմբում Ժառանգության ներկայացուցիչ Սեդա Սաֆարյանի եւ Հայ ազգային կոնգրեսի ներկայացուցիչ Անրանիկ Քոչարյանի հետ շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Պարոն Քոչարյան, լսումների ընթացքում ազգային ժողովի ավագ դատախազ Կարեն Բիշարյանը հայտարարեց, որ Չերյոմուխա 7-ի կիրառումը եղել է օրինական եւ հղում արեց մի ռուսական փորձաքննության, ես մեջբերեմ նրա խոսքից, Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարության հատուկ տեխնիկա եւ գամ պետական ձեռնարկությունում անցկացված փորձաքննությամբ պարզվել է, որ Չերյոմուխա 7 զինատեսակի կիրառումը բաց տարածության մեջ չի արգելվում է անմիջապես մարդու վրա կրակելը։ Կրակ կարող է արձակվել իրավախախներին մոտ գտնվող տեղանքում կամ օբյեկտների վրա։ Այս փորձաքննության արդյունքները նախկինում ձեզ հայտնի եղել էին։ Ուրեմն այդ փորձաքննությունը մենք տեղյակ ենք, որպեսզի առաջարկ ներկայացրել էին տվյալ եզրակացություն ունենալու համար, բայց դա մեզ համոզիչ չէր։ Մենք ինքներս ուսումնասիրել ենք մեր 3-րդ թե 4-րդ զեկույցներ հատուկ միջոցների կիրառման, երրորդ զեկույցներ։ Եվ այդտեղ մենք ինքներս ուսումնասիրել ենք եւ պարզ տեսանելի է եղել մեզ համար, որ Չերյոմուխա 7-ը պարզապես բաց տարածքում կիրառելու համար նախատեսված չի եղել, դա նախատեսված եղել փակ տարածքներում օգտագործելու համար, իսկ բաց տարածքների համար ներքին զորքերը ունեցել են իրենց արսենալում Չերյոմուխա 4-ը, որը նաեւ կիրառվել է մարտի 1-ին, եւ նրա կիրառման արդյունքում որևէ զոհ չի եղել։ Եվ պետք է ավագ դատախազը պարզապես կարդալ գոնե մեր զեկույցը եւ այդտեղ բավականին փաստարկված էր եւ հիմնավորված էին, որ այդ զինատեսակը օգտագործելը բաց տարածքում պարզապես էֆեկտիվ չի, որովհետեւ նա պետք է հարված ստանա, որպեսզի բացվի եւ գազը դուրս գա եւ նրա մեջ եղած գազի պարունակությունը բավականին քիչ է եւ նա շատ փոքր մակերես կարող է ծածկել, որպեսզի ցուցարարները դրանից նեղվեն։ Այնպես որ թող իրենցից որևէ նոր հանգամանքներ իհայտ չբերեն այդ հարցում, Չերյոմուխա 7-ը օգտագործվել է սխալ, նրանք դրա օգտագործման համար կիրառողները նաև անցել են քննություն, մենք նաև ենք բարձել, քննությունն ընթացքում նրանք ստացել են գնահատականներ,
եւ այդ խոսում այն մասին, որ նրանք տեղեկացված են եղել, որ դա կիրառելու համար ինչպես դա պետք է կիրառեն, նրանք կիրառել են սխալ եւ արդյունքում ունեցել են I3 զոհ։ Տիկին Սաֆարյան, ըստ էության հայտնի են, թե ովքեր են Չերեմուխա 7 գազային մեռնած փամփուշտները կրակած մարդիկ, ոստիկանության զորքերի ենթասպաներ Մկրտիչ Ղարիբյանը, որը 8 հատ է կրակել, Վարդան Սահակյանը, որը 9 հատ է կրակել, ոստիկանության զորքերի հատուկ նշանակության ջոկատի ենթասպաներ Լևոն Հակոբյանը 20 հատ, Ավետիք Աթաբեկյանը 19 հատ։ Կարող ենք ենթադրել, որ զոհերի պատասխանատվությունը հիմնականում այս անունների շրջանակներում է։ Ես այդքան էլ համակարծիք չեմ, որ հենց կրակող անձը միայն պիտի պատասխան տա այս հարցում։ Ես գտնում եմ, որ պիտի ավելի վերև բարձրանալ եւ բարձել, թե ում հրամաններն ու հրահանգներն են նրանք կատարել, եւ եթե դրանք ապօրինի հրամաններ ու հրահանգներ են եղել եւ ինչպես Քոչարյանը ներկայացրեց, արգելված զենքի զինատեսակ է օգտագործվել, հետեւաբար նրանք պիտի այդ հրամանը չկատարեին։ Բայց հիմա պնդում են, որ կրակելու հրաման չի եղել, ասում են, որ ոստիկանները ինքնուրույն են գործել, ոստիկանը պարտավոր է զենք գործադրել օրենքով նախատեսված հիմքերի դեպքում։ Նույն տղաներին հրաման տվող անձանց մենք փաստավակում լսել ենք, նրանք ոչ միայն հայտնել են, թե որ իրենք են հրաման տվել, այլ ասել են, թե ով որտեղ է կանգնած եղել եւ անհատականացման համար բավարար էր միայն պարզել, թե այդ դեպքի վայրերում ով է սպանվել։ Նրանք բոլորը տարբեր վայրերում են սպանվել, բավականին միմյանցից հեռու եւ այնպես չի, որ այդ բոլոր մատնանշված անձիկ նույն տարածքում նույն տեղն են կրակել։ Այսինքն այն, որ այսօր պատճառաբանում են, թե չգիտեն ում կրակոցից ով է սպանվել, ես այդքան էլ համակարծիք չեմ, կարծում եմ, որ քննության համար շատ պարզ է եղել եւ կարելի էր ընդհանրապես այդ հանգամանքի ուժով պարզել, թե ինչ է կրակելու հրաման եղել է։ Ես ասեմ, կրակելու հրաման եղել է, մենք հրաման տվողներին բոլորին լսել ենք, կրակողներին, մենք մեր զեկուցում ներառել ենք ամբողջ փաստական նյութը, այդ բոլոր հասարակությունների արդյունքները, սարաբերությունները, այնպես որ ես հիշում եմ, որ մենք երբ որ հրապարակեցինք այս զեկույցը, զոհվածների հարազատները իրենք ինտուիտիվ ամեն մեկը գտավ, թե ում կրակոցի արդյունքում իրենց երեխաս մահացած կլինի։ Այնպես որ քննություն իրականացնող մարմնի համար իրականացնելու համար հեշտ պարտադիր չէ միայն տեխնիկական հնարավորությունների վրա ելնել։ Այնպես որ քննության մեջ եղած գործիքները բավարար էին բարձրելու համար ում կրակոցի արդյունքում տեղի ունեցան այդ մահվան դեպքերը։ Ավելին ձեզ ասեմ, իսկ հրաման տվողները մենք բացահայտել ենք ամբողջ շղթան։ Բայց այդ շղթայի մեջ այս սովորադրությամբ բացի կրակողներից, որոնք մեղադրյալ են արդեն 7 թե 8 տարի, մնացած հրաման տվողները գրգուր են։ Իրանք տվան մեղադրանքի հարուցից հետո նրանց մեղադրանք է ներկայացվել անզգուշ զենքի կիրառման հանգամանքների ոչ մեկի գործը չի ասել։ Ոչ մեկի գործը չի ասել։ Ես ձեզ ասեմ ավելին, մեր երբ որ զորամասում մենք կրակողներին լսում ենք, դա շատ ծանր, եթե հիշում եք, հոգեբանական վիճակում էին այդ կրակողները։ Մեկը եւ դեռ չէինք հասցրել իրեն հարց տալ, ինքը գոռում էր, թե ինքը մարդասպան չի եւ այլ եւ այլը։ Ես հիշում եմ անգամ, որ Ավակյանը հանգստացրեց, ասում է տղա ջան, մի հատ նստի տեսնենք դու ինչու հենց այդպես ներս մտար ու հոգեվիճակում այդպեսի, հա, այդպես հոգեվիճակները ուզում եմ ասել, որ իրանք նաեւ գիտակցում էին, որ հայտնվել են փակուղում եւ շատ վատ վիճակում էին, կարծում եմ, որ այո, հոգեբանական խնդիրներ արդեն իրենց մոտ առաջացել էր եւ մենք նաեւ հասկանում ենք, թե դա ինչի արդյունք է։ Տեսեք, հիմա բարձ է դառնում, որ կան ձայնագրություններ կամ տեսագրություններ, թե ամենայն դեպս վստահեցնում են, թե կան այդպիսի տեսագրություններ, թե ովքեր է դուրս գալիս կրակում, այն ինչ որ Ռոբերտ Քոչարյանը ասել էր իր հրապարակային ելույթում ձայնագրությունների հետ կապված, նախկին գլխավոր դատախազը պնդում է, թե այդ ձայնագրությունները նախաքննության տրամադրության տակ են։ Սա նա ասել էր այն հարցին ի պատասխան ազատության, թե ինչու չեն հարցաքննել Ռոբերտ Քոչարյանին կամ Սերժ Սարգսյանին, լսենք Գևորգ Կոստանյանի խոսքից այդ հատվածը։ Իսկ ու ասում որ այդ Քոչարյանին կամ Սերժ Սարգսյան հարցաքննում ես, ուրեմն ամեն ինչ։ Ես հիշում եմ, տեսանյութում ասում էր մեքենայի հետևից դուրս են գալիս եւ կրակում են։ Թող գա եւ ձեր կառույցում ներկայացներ, թե այդ ովքեր էին դուրս գալիս մեքենայի հետևից եւ կրակում, այդ ինչ անձինք էին։ Քոչարյանը որպես երկրի նախագահ չէ կարող իմանալ ով է կրակողը։ Քոչարյանը ընդհանրապես փաստել է, որ կան նման ձայնագրություններ։ Իսկ ով ասում որ այդ ձայնագրությունները նախաքննության տրամադրության տակ չեն, ասեմ ինչու չեն կան չէ, որովհետեւ այն ինչ որ Ռոբերտ Քոչարյանը պետք է ասել է իր հրապարակային ելույթով
ձայնագրությունների հետ կապված, այդ ձայնագրությունները նախաքննության տրամադրության տակ են։ Եթե նախագահ Ռոբերտ Քոչյանը այդ ձայնագրությամբ տեսել է այն, ինչ որ տեսնում եմ ես այդ նույն ձայնագրությունից, կանչենք հարցաքննենք, որ ինչ ասի։ Դուք տեսել եք այդ ձայնագրությունները, այ անդամդ Ռոբերտ Քոչարյանի այդ խոսքն են մեծ բերում, բայց եղել է նաև օրինակ հիշում եք բլոգերների հետ հանդիպման ժամանակ Սերժ Սարգսյանի պնդումը, որ 50-60 հոգով ոստիկանին ծեծելով համարյա սպանում են եւ այս կապակցությամբ հիշատակել էր Արմեն Մարտիրոսյանի դանակահարությամբ։ Այո, Մարտիրոսյանի դրվագն եք ներկայացնում, մենք դա ենք ուսումնասիրել, երբ որ նրա մոտ մենք տեսնում ենք ատրճանակը, երբ որ հրազենի ընդհանրապես հանգամանքը փորձում էին թաքցնել, մենք ընդհանրապես ինքնաձիգերի, ավտոմատների, ատրճանակների կիրառման փաստը միշտ փորձել է նախաքննության մարմինը այդ ժամանակ թաքցնեին այդ բաները, մենք դրանք բոլորը բացահայտեցինք ըստ էության, բայց խնդիրը այստեղ մենք չենք տեսել ձայնագրությունը, չի չենք տեսել, բայց իրենք պարտավոր էին թե կային այդ ձայնագրությունը փաստավարխմբին ներկայացնեին, ուրեմն չեն կատարել այն ժամանակ փաստորեն Սերժ Սարգսյանի հրամանագիրը, եւ պարոն Գևորգ Կոստյանը հիմա ասում է բաներ, որ ինքը փաստորեն տեսել է այդպիսի կադրեր, եւ ինչ որ հիշեցրել է Ռոբերտ Քոչյանը, եւ ոչ միայն պետք է Ռոբերտ Քոչյանից բացատրություն վերցնել, թե ինքը ինչ է տեսել կամ չի տեսել, կամ իրեն խաբել են թե չեն խաբել, պարոն Գևորգ Կոստյանը այս հարցազրույցով հաստատեց, որ ինքը ինչ որ բան տեսել է, եւ լավ կլինի նախաքննական մարմինը, արդեն պետայորական հանձնաժողովի այսօր ընտրված նախագահ Գևորգ Կոստյանին կանչեն եւ բացատրություն վերցնեն, որտեղ է տեսել, եւ եթե տեսել է, հաստատում է դա, ուրեմն մենք որպես փաստավարխմբի նախկին անդամներ կարող ենք արձանագրել, որ փաստավարխմբին ամեն ինչ չի որ տրամադրել են, իսկ այն ինչ որ մենք հայթայթել ենք կամ մեզ տրամադրել են, այդ կադրերից բացարձակ չի երևում, որ մեքենաների հետևից ինչ որ մարդիկ ինքնաձիգ են կիրառում։ Մենք էլ ենք ինքնաձիգերը ման գալիս, բայց ինքնաձիգերը որ թաքցնում են, մենք գտանք եւ ներքին զորքերի մոտ, որը ի սկզբանե իրենք չէին ներկայացնում, եւ բանակային ստորաբաժանումների կողմից ուրեմն ինքնաձիգերի հայտնաբերում տեղի ունեցավ, այսինքն բոլորը մեր զեկույցները ներառել ենք։ Մի հարց, դուք ասացիք, խնդրեմ, ես Քոչարյանի հետ կապված խնդրի Ռոբերտ Քոչարյանի հետ կապված հարցաքննելու անհրաժեշտությունը կամ ընդհանրապես բազմաթիվ հարցեր նրա հետ բարձելու հանգամանքների կապակցությամբ իմ տեսակետը հետևյալն է։ Նախ ասենք, որ մենք դեռ չենք մոռացել, որ փետրվարի 28-ին, երբ որ միջոցառումների ծրագիրը ոստիկանությունում ինչ որ մշակվել, այդ միջոցառում կոչվածը ընդհանրապես ասենք օպերայի մոտ ինչ որ զենքեր հայթայթելու նպատակով միջոցառում է ճակերտավոր, որը չգիտես ինչու հաղորդել էին Հանրապետության նախագահ Ռոբերտ Քոչարյանին, այսինքն միջոցառման մասին ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյաները հաղորդել էին Ազգային անվտանգության ծառայության օպերատիվ տվյալները հաղորդել էին ոստիկանությանը, որը հաղորդել էին Ռոբերտ Քոչարյանին։ Այսինքն հակավել սրել գործարարներին, Արամ Սարգսյանն իմ ասում է ինձ համար հարցերի հարցն է, թե ով հասկանան, թե եթե ոստիկանությունը իր գործառույթն էր իրականացնում ու դա սովորական գործառույթ էր, գնում էին, ասենք, օպերատիվ առաջադրանքով գնում էին 5 ատրճանակ հայտնաբերելու, ինչու դա պետք է հաղորդվեր Հանրապետության նախկին նախագահին։ Եվ այս տեսանկյունից այնպես չի, որ եթե նաև վկայելու բաներ կան, որոնց կապակցությամբ պետք է հարցաքննել, իհարկե հարցաքննություն դառնում էր հրատապ։ Եվ ես կարծում եմ, որ փաստավարխմբում էլ այդ հարցաքննությունը մի տեսակ հարցաքննության միտքը կար, քննարկում եղավ, բայց շատ արագ դրանից հետո ցրվեցինք եւ չկարողացանք, այսպես ասեմ, նախագահների հարցաքննության խնդիրը։ Մենք թողել ենք այդ պլանին, բայց պարզվեց, որ սխալ ենք։ Այո, ես ընդունում եմ, որ դա սխալ է, որովհետեւ դա իրականում պետության առաջի դեմքի մակարդակով տեղի ունեցած իրավիճակ էր եւ չէր կարող ավելի մեկուսի կամ ավելի փոքր խմբերի կողմից ձեռնարկվել եւ հանրապետության նախագահ տեղյակ չլիներ դրանից եւ այս առումով իհարկե անհրաժեշտություն կար նախագահներին լսելու։ Տեսեք, հիմա մարտի 1-ի խորհրդանական հանձնաժողովը նախկինում գլխավորած Սամվել Նիկոյանը հարցադրումներ ուղղում առաջին եւ երկրորդ նախագահներին, ես ուզում եմ մեջ բերել այն հարցադրումները, որոնք հնչեցին լսումների ընթացքում, որոնք վերաբերում էին Ռոբերտ Քոչարյանին, որովհետեւ գիտեք, սրանից հետո եղան մեկնաբանություններ, ինչքան էլ ինքը ասում էր, որ դա իր անձնական ելույթն էր, ոչ թե որպես հանրապետականի, եղան հարցադրումներ, որ հանրապետականները միտումնավոր սլաքներն ուղղում են Ռոբերտ Քոչարյանի կողմ։ Լսենք Նիկոյանի խոսքից այդ հատվածը։
Ասում են երկրորդ նախագահ ջան, դուք հայտարարեցիք մասնավորապես որպես հիմնավորում արտակարգություն հայտարարեցիք, որ ավտոբուսի հետևից դուրս են գալիս ընդդիմադիրները, ավտոմատով կրակում են ու պահկվում են ավտոբուսի հետև։ Բոլոր վիրավոր ոստիկաներին բոլոր այդ փաստաթղթերից պարզենք, դա բժշկական փորձարկումության ենթարկեցիք, որ